Կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի 21-21 նվորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Շիրակի, Սյունիքի եւ Տավուշի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ենք ներկայացնում համայնքների ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերով իրականացված աշխատանքների համար հերթական նախագծով մարզպետարաններին գումար հատկացնելու նախագիծը։ Նախագիծը 757 միլիոն դրամ է, առաջարկ 15 բնակավայրի 15 սուբվենցիոն ծրագրերի վերաբերում, ընդ որում 15 ծրագրերից 2-ը արդեն 22 թվականի ծրագրեր են, տեխնիկայի ձեռքբերումը արդեն հասցրել են իրականացնել։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտնի մարզ 1 ծրագիր 2.450.000 դրամ է, Արարատի մարզ 3 ծրագիր 67 միլիոն դրամ է, Արմավիր 1 ծրագիր 47 միլիոն, Գեղարքունիք 5 ծրագիր 220 միլիոն դրամ է, Լոռի 1 ծրագիր 112 միլիոն դրամ է, Սյունիք 1 ծրագիր 17 միլիոն դրամ է, Տավուշ 1 ծրագիր 276 և Շիրակ 1 ծրագիր 13 միլիոն դրամ։ Ծրագրերից 12-ը ավարտված են, 3-ը մոտենում են ավարտական փուլին և այս հատկացումով նույնպես կնպաստենք, որ Արագածոտն ավարտեն և մարզպետարանները վճարեն։ Այսպիսով, եթե ամփոփենք, արդեն մինչ այս պահը մենք 273 ծրագրի համար վճարել ենք, հիմա կդառնա 288 ծրագիր և գումարը կկազմի 8 միլիարդ 65 միլիոն, որ կառավարությունը իր մասնաբաժինը հատկացնում է, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, արդեն ավանդույթի համաձայն նաև հարկ եմ համարում ներկայացնել ըստ տողերի այն ծրագրերը, որոնք իրականացվել են, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այս ներկայացման նպատակներից մեկը նաև տեղի բնակիչներից հնարավոր արձագանքներ ստանալու համար է։ Արագածոտնի մարզում իրականացվել է հետևյալ աշխատանքը. Կարմրաշեն համայնքում կառուցվել է 800 մետր երկարության լուսավորության համակարգ, տեղադրվել է 26 հենասյուն և լետ լուսատուներ։ Արարատի մարզում իրականացվել է հետևյալ աշխատանքը. Մասիս քաղաքի նախկին մարզադպրոցի մանկապատանեկ ստեղծագործական կենտրոնի քաղաքային կենտրոնական գրադարան հուակների մասնաշենքերը հիմնանորոգվել և ապահովել են ջեռուցման համակարգում։ Նույն մարզի Նարեկ համայնքում բարեկարգվել է համայնքապետարանի հարակից տարածքը, տեղադրվել են բետոնե եզրակարեր 1040 ծամետր տարածքով և կանաչապատվել է 8250 քառակուսի մետր տարածք։ Ռանչպետ համայնքում իրականացվել են գազաֆիկացման աշխատանքներ։ Արմավիրի մարզում Դալարիկ համայնքում ասֆալտապատվել է համայնքի Կոմիտասի փողոցը 3320 քառակուսի մետր մակերեսով 9 մետր երթևեկելի մասի լայնությամբ։ Զարթոնք համայնքում նույն մարզի կառուցվել է նոր երկհարկանի մանկապարտեզ 140-ից 150 երեխայի համար, այս ծրագրերը ավարտված են բոլորը։ Գեղարքունիքի մարզի Սարուխան համայնքում իրականացվել է թիվ 1 մանկապարտեզի կապիտալ նորոգման աշխատանքներ, այսինքն իրականացվում է աշխատանքի 85%-ը արված է և հիմա մենք ֆինանսավորում ենք շարունակությունը ապահովելու համար։ Կարմիր գյուղ համայնքում ասֆալտապատվել է Ազատության փողոցի առաջին նրբանցքը, ԳԱԻ Ավետիսյան, Դեմիրճյան, Շահոյան փողոցները և կառուցվել են ջահերացման առուններ 1829 մետր ընդհանուր երկարությամբ, ծրագիրն ավարտված է։ Նորակերտ համայնքի Խմելու ջրագծի 2000 մետրանոց հատված է նորոգվել։ Ճամբարակ համայնքում իրականացվել է 263 քառակուսի մետր մակերեսով մշակույթի տան վերանորոգման աշխատանքներ, թվում ջրամատակարարման և կոյուղագծի կառուցման աշխատանքներ։ Գավառ քաղաքի
մշակույթի տան շենքի դահլիճի հիմնանորոգման աշխատանքներ են իրականացվել, անցկացվել ջերուցման համակարգ եւ վերջնական տեսքի է բերվում շենքի դիմային հատվածը, ինչպես նաեւ հիմնանորոգվում է Գեղարվեստի դպրոցի շենքն ամբողջությամբ 700 քառակուսի մետր, Լոռու մարզի Շնող համայնքում բնակավայրում 12-րդ, 13-րդ, 14-րդ, 15-րդ փողոցներում պոմպակայանի կառուցումը իրականացվել, 350 խորանարդ մետր ծավալով ջրամբար 5 կիլոմետր երկարությամբ ջրագծի խողովակների դիտավորերի տեղադրում, ենթադրաբար խոսքը խմելու ջրի մասին է, ծավալներից ենթադրելով, Շիրակի մարզում Աշոտ բազմաբնակավայր համայնքի կարիքները հոգալու համար ձեռք է բերվել ավտոաշտարակ, արդեն իրականացվել է, Սյունիքի մարզի Գորայ համայնքի համար ձեռք է բերվել հերկող անվավոր տրակտոր, ազատական ազոտային գութան, հա, ճիշտ ենք ասում, ձյունամաքրող սարքեր, սերմնացան մեքենա եւ Տավուշի մարզի Բերդ համայնքում իրականացվել են Բերդ եւ Արծվաբերդ բնակավայրերի 1460 մետր երկարությամբ թվով 4 փողոցների սալարկման աշխատանքներ, ինչպես նաեւ 110 քառակուսի մետր մակերեսով մեկական խաչմերուկ եւ բակի բարեկարգման աշխատանքներ, Գավառի եւ Բերդի աշխատանքները ընթացքի մեջ են, ամբողջությամբ չեն ավարտվել, մնացած ծրագրերը ավարտված են։ Հարգելի գործընկերներ, այս թեմայի հետ առնչություն ունեցող մի հարցի մասին եմ ուզում խոսել։ Վերջերս մենք մի աշխատանքային խորհրդակցության ընթացքում ես հանձնարարական եմ տվել հետևյալ տրամաբանությամբ։ Դուք գիտեք, որ մենք եւ պետական ծրագրերով եւ սուբվենցիոն ծրագրերով իրականացնում ենք մի շարք բարեկարգման աշխատանքներ, որտեղ օգտագործվում են մասնավորապես բետոնե սալիկներ, եւ դա նորություն չի, բայց մեր դիտարկումները ցույց են տալիս, որ բետոնե սալիկների օգտագործումը խնդրահարույց է, որովհետեւ օրինակ ես վերջին ամսվա ընթացքում առիթ ունեցա մեր կատարած աշխատանքների վայրերում գտնվել, որտեղ բետոնե սալիկներ են օգտագործված, նկատի ունեմ, ասենք զբոսայգիների, ճեմուղիների համար, մայթերի համար եւ այլն, բայց ակնհայտ է, որ այդ բետոնե սալիկները շատ արագ շարքից դուրս են գալիս, առնվազն վերին շերտի հետ կապված խնդիր ենք ունենում, եւ ես հանձնարարել եմ, որպեսզի ջորեն դիտարկենք հնարավորինս ավելի ու ավելի մեծ ծավալներով քարի օգտագործումը իրականացնելու այդ ծրագրերի համար։ Իհարկե մենք հասկանում ենք, որ այստեղ գնային որոշակի ավելացումներ կունենանք, բայց նաև քաղաքաշինության կոմիտեին հանձնարարել եմ, որպեսզի մենք հաշվարկ ունենանք ոչ միայն շինարարության գնի, այլև շահագործման ժամկետի, որովհետև այո, կարող ենք մենք այսօր շինարարության համար ենթադրենք կրկնակի կամ երակի անգամ ավել գումար ծախսել, բայց ինչքան է շահագործվում, որովհետև ակնհայտ է, որ եւ այսօր էլ մենք մի կարճ քննարկում ունեցանք քաղաքաշինության կոմիտեի նախագահի հետ եւ իրենց նախնական եզրակացությամբ քարով արված աշխատանքը առնվազն ելի 3 անգամ ավելի երկար կյանք ունի, քան բետոնե սալիկներով արվածը, մանավանդ որ պետք է եկեք խոստովանենք, մենք բետոնե սալիկների որակի վերահսկման շատ վստահելի եւ լուրջ մեխանիզմներ չունենք, եւ ես սա բարձրաձայնում եմ, որովհետեւ մենք փաստորեն պարոն Ղուլարյան ճիշտ եմ հասկանում, որ գոնե նախնական եզրակացություն ունենք, որ այս թեմայով քննարկումները կարող ենք շարունակել, այսինքն այս պահին այդ ճանապարհով գնալը բացառող որևէ հանգամանք մեզ համար բացահայտված չէ, եւ այս քննարկումը ունենալը իմաստ ունի,
Nev naev subvențion hetagam, iete eselem, asum enkes pulum der vershnakan izrakatsyun chunem, bats es puli artsyunknere mes thuyl en talis arnavazan bartsradzaynel yev orakarkum aspisi harts arzanagrel, vorpesi men karoghanan yev subventsianerov yev pet budget-its ughi qarovogh tsragreri depkum portsenk kam pul arpul kam gutsem miankhamits antsum katarel kharov manavand vor mer yerkrum khari pakas chunenk Pangularen, ce știm, Haska, nu merge ca tarzașat, anches. Mie înseamnă ce știi, zerdi targunere, mecargo pan varchapet, uzei zez naev terecasnei, odrevas xantvagani verciun, zamrana duc nu in hazna arucuna tavelei, or subvențion stragreri, urema meci, octagorțel. Տեղական քարերը, բազալտը, կրքարը, տուֆ քարը, եւ մենք այդ ուղությամբ ուղեցույց ենք հաստատել դեռևս դեկտեմբեր ամսին 20 թվականի ներկայացրել ենք համայնքներ, պետք է խոստովանել, բայց բոլոր դեպքերում, որ մեր համայնքները 21 թվականից սկսած ակտիվ սկսեց այդ քարի օգտագործման մայթերի որոշ տեղերում նաև գյուղական ճանապարհներում երթևեկելի մասերը քարով կառուցելու, բայց հիմնականում դա տուֆ քարն էր, մենք նաև ուղեցույցում նշել էինք, որ եթե տուֆ օգտագործենք որոշակի հաստությամբ կարելի է նաև կիրառել, եւ հաշվի առնելով որ տուֆը ինքը նաև շուկայում շատ տարածված է եւ ավելի հեշտ է իրականացնելը, հիմա այսօր արդեն նոր հանձնարարականը ձեր տվյալ տեղին, տվյալ բնակավայրին հարազատ նյութեր նաև սկսենք օգտագործել, եւ բազալտը եւ չորսվա սալիկների տեսքով եւ ճեղքված ուրեմն բազալտի տեսքով կարող ենք նաեւ գետաքարեր օգտագործել, կրաքարեր, օրինակ ունենք մարզեր, որտեղ շատ մեծ քանակությամբ կրաքար կա, տրավերցին կա, այսինքն այդ քարերը մեր տվյալ կլիմայական պայմաններին եւ տվյալ միջավայրին շատ հոգեհարազատ են եւ շատ գեղեցիկ կլինեն։ Իրենք մեր հաշվարկներով, հիմա հաշվարկները վերջնական կունենանք առաջիկա օրերին, միջև 3-ից 5 անգամ թանկ են, բայց երկարակեցության առումով ուղղակի կարելի ասել, որոշ քարատեսակներ անմաշ են, եւ նրանց նաեւ տեխնոլոգիան իրականացնելու հնարավորություն են տալիս, եթե անվորակ տեղադրված քարը լինում կամ որևէ հիմքի թուլացման հետևանքով ուրեմն շեղումներ են լինում, փոքր հատվածներով փոխել, վերականգնել եւ անցնել առաջ։ Այսինքն մենք այդ բոլոր համեմատությունները կանենք եւ հաշվարկներով կներկայացնենք ձեզ, պարոն վարչապետ, համոզված եմ արդյունքները կլինեն շատ դրական։ Ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա նոր պրոբլեմ չի, այս պրոբլեմը կա, անդադել մեր, մենք բախվել ենք տենց խնդրի հետ, եւ մայրաքաղաքում, եւ մայրաքաղաքից դուրս, որ անդադ այդ սալիկների հետ կապված ակնհայտ է, որ պրոբլեմ է։ Եվ այստեղ ձեր նշածին ես կուզենայի ավելացնել, այսպես ասած, մշակութային գեղագիտական կոմպոնենտը, կոլորիտի հետ կապված, որովհետեւ մենք ընդ որում պիտի աշխատենք ամեն մարզում հենց այդ մարզի քարերը օգտագործել, որպեսզի նաև այդ տեղական կոլորիտը ընդգրկվի, ընդգծվի, որը կարծում եմ շատ կարևոր է։ Եվ պարոն Խաչատրյան, հիշում եք, մենք մի քանի անգամ էլ SMI-ի մասին խոսել ենք, իհարկե մի քիչ այլ կտրվածքով, որ մեր գնագործումների գնահատականի մեջ ի վերջո ժամանակի կոմպոնենտը միշտ չի կամ որ հաշվի առնվում, սա էլ է կարծում եմ այդ դեպքերից։ Եվ ընդ որում եւ համայնքների, եւ մարզերի, մարզպետարանների, եւ կառավարության, եւ շինարարների համար գուցե թե հեշտ է ավելի այդ ասֆալտ անել կամ այդ բետոնե սալիկները օգտագործել, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է այդտեղ էլ որոշակի ստանդարտներ ունենանք եւ այդ ստանդարտներով առաջնորդենք, որովհետեւ այն երկրի կերպարի, համայնքի կերպարի, դիմագծի համար կարծում եմ շատ էական նրբություն է։ Էլի եմ ասում, մենք վերջնական եզրակացություն
հարաբերություններ չունենք, բայց ես հարկ համարեցի սա բարձրաձայնել, որպեսզի նաև այս քննարկումը հրապարակային լինի, նաև հանքները, շինարական կազմակերպությունները եւ այլն միանան այս քննարկմանը, որպեսզի կարողանանք ճիշտ երկարության հանգել։ Համեցեք։ Շնորհակալ եմ ցերկու վարչապետ, արգելի գործընկերներ, մենք ունենք մեխանիզմ, այսօր երկու փուլով մրցույթի անցկացման եղանակով կարող ենք լուծել այդպիսի խնդիր, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության գործընկերների հետ կաշխատենք, թե ինչ կարող ենք այս ուղղությամբ անել, որ ըստ նկարագրի առաջադրանքի մեր պահանջները նաև երկարակերպության կամ ծառայության ժամկետների առնչությամբ հստակ լինեն, և այդտեղից արդեն նյութի ընտրությունը կդառնա ածանցվող։ Մենք այդ ուղղությամբ աշխատենք, զեկույց կներկայացնենք պարոն վարչապետ, և այսօր օրակարգում մենք ունենք ներկայացված նաև հարց չզեկուցվող մեր հայեցակարգի հաստատումների գնումների, և մենք այդ շրջանակում նաև հայեցակարգից բխող գործողություններ կկատարենք, որ ամբողջական լինի ամենը։ Շնորհակալություն։ Այլ հարցեր, դիտարկումներ, համեցեք, պարոն Սուրբ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուշադրություն կդարձնենք այդ ծրագրերին, բայց խնդիր կա, որի մասին ուզում եմ բարձրաձայնել։ Ոչ միայն սուբվենցիոն ծրագրերով, այլ պետական միջոցներով, երբ որ մենք հիմնանորոգումներ ենք անում և դրանք անցնում են բնակավայրերով, քաղաքային կամ գյուղական, մենք փորձում ենք այդ հատվածում կապիտալ վերանորոգում իրականացնել, այսինքն բացի ասֆալտից նաև եզրաքարերը, կոյուղագծերը, ջրագծերը և մայթեզրերի սալիկները և այլն։ Եվ որպես կանոն ասֆալտապատ հատվածները հանում ենք, այսինքն քաղաքային հատվածներում մայթերը սալիկապատման աշխատանք ենք իրականացնում, որը գեղեցիկը երկարատև կծառայի, էկոլոգիական առումով է տարբեր դրա վրա զբոսնել, քան ասֆալտապատ ծածկույթի և այլ։ Բայց այս պահին հանրապետությունում ինչքան էլ դժվար է հավատալ, կա հետևի խնդիրը. Հանքավայրերը չեն բավարարում եզրակարերի և քարի սալիկ արտադրելու համար։ Եվ մենք հիմա ունենք շինարարներ, որոնք հանրապետությունում չեն կարողանում բորձյուր գտնել, որպիսի տա։ Ուրիշ հարց է, որ բորձյուր տեղադրվել չեն գտնում, բայց բորձյուրը չի բավարարում, սա նաև նրանից է, որ հանրապետության բոլոր բազալտի հանքավայրերը չէ, որ նորմով բավարարում են, ծակոտկենության և այլ խնդիր կա, և երբեմն նաև հանքատերերը գերադասում են հանքավայրը վերածել շեբենի, որի պահանջարկը բազալտի շեբենի նաև շատ է, և շինարարը կանգնի խնդրի առաջ չի կարողանում ուղղակի գնել հանքավայրերից եզրակար և տանել տեղադրել, այդպես ընդհանրելու։ Այո, շատ խնդիրներ ունենք, բայց պետք է լուծելով գնանք, ինչ անենք։ Հիմա ուրիշ խնդիր էլ ունենք, որ հիմա այս տարի օրինակ պետական հարկային եկամուտների մեր նախատեսած պլանը էականորեն գերակատարել ենք, գերակատարում ենք այս պայդրությամբ, չէ՞ պարոն Բադասյան, մոտավորապես 70 միլիարդ դրամի չափով, բայց մյուս կողմից էլ այդ գումարները արդյունավետ ծախսելու, կապիտալ ծրագրեր իրականացնելու խնդիր ունենք, այդ էլ ի հեճուկ կսեմ բանի, որ տեսեք, ամեն տարի բյուջեի ձևավորման ժամանակ մեծ վեճեր են տեղ ունենում այն մասին, որ փողը չի հերիքում և այլն և այլն, որից հետո ես էլի հանձնարարական եմ տալիս, ասում եմ բոլոր պատրաստի նախագծեր, 4 տարի անընդհատ ամեն տարի այս բանից այս հանձնարարությունը տալիս եմ, ասում շատ լավ նախագծեր ունեք, խոսք կապիտալ ծրագրերի մասին է, որովհետև այս շատ էական նրբությունը, պատրաստ նախագծեր պահեք, երբ որ գումար կլինի, այդ գումարը կհատկացնենք։ Հիմա այսօր այս պայդրության պարոն Խաչատրյան մեր նախարարությունները ինչքանի ծագիր են ներկայացրել, մենք ըստ էության իրենց հայտնել ենք, որ 40 միլիարդի թե 25 միլիարդի լրացուցիչ ծրագրեր կարող են ներկայացնել կապիտալ ծախսերի, ունենք ներկայացված ծրագրեր լրացուցիչ։ Վարչապետ, ունենք այդպիսի ծրագրեր, 40 միլիարդից 25-ի չափ մոտավորապես լրացվել են նոր ստացված հայտերով, մենք ամբողջ հաշվետվություն պատրաստենք ներկայացնենք այդ մասին։ Չի, բայց մյուս կողմից է գիտենք, որ կապիտալ ծախսերի էլի թերակատարումների պրոբլեմներ ունենք։ Ամեն դեպքում, այո, պետքա քայլ-քայլ լուծելով գնանք առաջ, ուրիշ տարբերակ չկա, համեցեք, պարոն Սանոսյան։ Եթե թույլ կտաք, կարճ ասեմ, նաև սուբվենցիաները մենք 22 թվականը ամփոփեցինք, փոխվարչապետի գլխավորությամբ նիստերն ավարտել ենք և 23-ի հայտերն ենք ստացել համատական անցկացնելու համար, 22 թվականին ստացել ենք 363 հայտ, հաստատել ենք, ավելի շատ ենք ստացել,
Հետագայում հաստատել ենք 363 հայտ և 74 միլիարդ դրամ արժեքով, իսկ 23 թվականի համար փոփոխության արդյունքում գիտեք հիմա ենք հայտերը վերցնել, որպեսզի այս տարի փաստաթղթային մասը անենք, ստացել ենք 446 հայտ 111 միլիարդ գումարով, ինչը ուրախացնող է, անթա տենդենս կա ավելանալու և թիրախներն է կարծես ճիշտ, եթե առաջին 4 ծրագրերը նայենք, դրանք ասֆալտապատման ծրագրերն են, մանկապարտեզներն են, խմելու և ոռոգման ցանցեր։ Սալիկապատմի չմոռանաք ուղղակի։ Համեցեք այլ դիտարկումներ, չկան, ըստ այդմ հարցերում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։